Օրեր առաջ Թշնամի պետության ղեկավարը CNN-ին թուրքական գրասենյակին տված իր հարցազրույցի մեջ արեց մի շարք բնդումներ, որոնց պատասխանը կարծում եմ, որ այս ամբյոնից պիտի հնչի։ Նա փորձեց անվանել ազատության համար մղվող պատերազմ իրենց սանձազերծած ռազմական գործողությունները, ինչով ընդունեց, եւ դա շատ կարեւոր է միջազգային հանրության համար, որ պատերազմական գործողությունները մեկնարկել է Ադրբեջան։ Հաջորդ կարևորագույն կետը, որի մասին ինքը հասցրեց խոսել, դա խաղաղության պայմանագրի իր պատկերացումներն են։ Ես ուզում եմ հիշեցնել Թշնամի երկրի ղեկավարին, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավորը։ Ադրբեջանը իրավունք չունի երբևէ իր քիթը խոտի Հայաստանի եւ իր ստրատեգիկ գործընկերոջ հարաբերությունների միջև, եւ վերահաստատում եմ, որ մեր երկկողմ հարաբերությունները կարևորագույն ասպեկտ են տարածաշրջանային անվտանգության համար։ Խոսելով սպառազինության մասին, ինքը կասկածի տակ դրեց, թե ինչու մեր ստրատեգիական գործընկերը պիտի աջակցի եւ համագործակցի մեր այդ սպառազինության հարցում, սակայն ինքն է եղել այն պետությունը, որը տարածաշրջանում սկսել է սպառազինության մրցավազքը։ Ցանկացած բանակցությունների նախապայման առաջին հերթին պիտի Հայաստան հանդիսանան մեր գերի եղբայրների վերադարձը եւ Արցախի կարգավիճակի վերջնական պատասխանը։ Եվ ավարտելով Թշնամուն ուղղված նախադասությունը, եւս մեկ անգամ պիտի հիշեցնեմ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ինչ վերաբերվում է թեմայից շեղվելուն, ես 2-3 օրա հետևում եմ լրահոսին։ Երեք Հայաստանում տեղի ունեցավ բրիֆինգ ԱԳՆ-ի պաշտոնակատարի առաջին տեղակալի եւ Ուրուգվայի ԱԳՆ-ի միջեւ։ Ոչ մի խոսք էս հարցազրույցի մասին։ Որևէ պաշտոնական արձագանք տեղի չունեցավ ոչ ազգային ժողովի պրոֆիլային հանձնաժողովի անունից, ոչ էլ այլ գերատեսչությունից։ Մի անգամ, երբ որ լսում եք կապիտուլյանտ բառը, այդ բառը շատ արագ կանխվում է այս դահլիճում։ Ինչ ասեմ, պատկերացրեք Թշնամուդը տեղը մեզ, պատկերացրեք, որ կապիտուլյանտ բառն է հնչել ու արձագանք եք, գոնե այդ պարագայում կարող է արձագանք հնչի։ Շնորհակալ եմ։